Կամ իշխանությունները հասկացել են, որ առանց աշխարհակահաղաղական ուժային կենտրոնների ու դերակատարների հետ շփվելու չեն հաջողելու։ Կամ էլ մեր փոխարեն ինչ-որ մեկն իրականացնում է արտաքին կառավար։ Սակայն այս դեպքում էլ համեմատ Ռուսաստանի իհարկե իրականացնում է այդ արտաքին կառավարումն ավելի հմտորեն ու ավելի ակտիվ եւ իհարկե ինչ-որտեղ հիշահ մեծ իմաստամբ իշխա Հայաստանի Հանրապետության։ Փաշինյանը գնում է Փարիզ խաղաղության կոնֆերանսին մասնակցելու համար, իսկ իր ենթականաշ Պապիկյանը, պաշտպանության նախարար Պապիկյանն ու արտգործնախարար Միրզոյանն էլ ուղևորվում են առաջին հայացքից իրար հետ կապ չունեցող երկու ուղղություններով։ Միրզոյանը գնում է Լոնդոն, իսկ Պապիկյանը Աբու Դաբի։ Միրզոյանը նոյեմբերի 11-ից 14-ը, եթե չեմ սխալվում, պաշտոնական այցով գտնվելու է, ուրեմն Միացյալ Թագավորություններում, հայտարարված է, որ կայանալու է Հայաստանի եւ Միացյալ Թագավորության արտգործնախարարների հանդիպումը, ինչպես նաեւ ինչ-որ երկու երկրների ռազմավարական երկխոսության նիստ է տեղի ունենալու, դեռևս չգիտեմ սա ինչ ձևաչափ է, բայց ամեն դեպքում որ Մեծ Բրիտանիայի եւ Հայաստանի միջև ռազմավարական երկխոսության թեմա է բացվում, արդեն լավ է։ Ասվում է նաեւ, որ շայցի ընթացքում նախատեսված են այլ քննարկումներ եւ միջոցառումներ, դեռևս Երևանում կայացած համատեղ ասուլիսի ժամանակ էր Միացյալ Թագավորության Եվրոպայի հարցերով նախարար Լեո Դեքերտին հայտարել, ասում է, կարևորում ենք Հայաստանի եւ Միացյալ Թագավորության միջև ազդարարված ռազմավարական երկխոսության մեկնարկը։ Մենք արժևորում ենք Հայաստանի եւ Միացյալ Թագավորության միջև հաստատված փոխգործակցությունը եւ լիահույս ենք, որ կկարողանանք համատեղ ջանքերով նոր լիցքաղորդել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում մեր երկկողմ համագործակցությանը, ինչպես նաեւ բազմակողմ հարթակներում մեր փոխգործակցությանը։ Ու ահա Միրզոյանը արդեն այսօր ամսի 13-ն է, այսօր արդեն Լոնդոնում է։ Ինչու է Լոնդոնը հենց այս փուլում դիվանագիտական հետաքրքրություն ցուցաբերում Հայաստանի նկատմամբ։ Վերջապես այս այն երկիրն է, որ նավանդաբար ամուր կապեր է պահպանել Բաքվի հետ, քանի որ որտեղ կան նավթ, այնտեղ մշտապես իր բաժինն ունի Մեծ Բրիտանիան։ Իսկ Հայաստանը միշտ եղել է հենց այնպես ձեռքի հետ մի հարաբերություններ ձևավորելու երկիր, ոչ ավել, հա։ Խնդիրն իրականում այն է, որ Միացյալ Թագավորությունը չի կարողան մասն մնալ Հարավային Կովկասի գործընթացներից, որոնց մեջ ներգրավված է Ֆրանսիան։ Միացյալ Թագավորությունը Brexit-ից հետո, Եվրամիությունից դուրս գալուց հետո Եվրոպայում առաջին ջութա թողեց, որպես այդպեսին Գերմանիան, իդեմ կանսլեր Անգելա Մերկելի։ Սակայն Մերկելի հեռանալուց հետո եկավ Շոլցը, որին Գերմանիայում եւ ոչ միայն Գերմանիայում համարում են Ամերիկայի Միացյալ Նահանգների հավատարիմ դաշնակից, ուստեղության Վաշինգտոն-Լոնդոն շահերի սպասարկող եվրոպական աշխարհամասում, ու Շոլցի կանսլեր դառնալուց հետո հենց Ֆրանսիան ստացավ այդ առաջին ջութակը Եվրոպայում իր ձեռքը առնելու հնարավորությունը։ Այսինքն Ֆրանսիան հիմա ձգտում է եվրոպական հատվածում հեգեմոնիայի, ինչը իհարկե ոչ մի դեպքում չի կարող դուր գալ այդուն F Մեծ Բրիտանիային, եւ իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ եւս չեն կարող թույլ տալ, որպեսզի Ֆրանսիան ինչ որ փուլում դառնա հեգեմոն պետություն Եվրոպայում եւ Եվրամիությունը որպես տնտեսական հզոր ռեսուրս վերցնի իր ձեռքը, դրա մեջ դնի նաեւ ռազմական կոմպոնենտ եւ դառնա առանձին աշխարհակահաղաղական կենտրոն։ Ու այդ նույն Ֆրանսիան էլ հիմա ավելի ու ավելի խորն է ներգրավում Հարավ-Կովկասյան գործընթացներում։ Զուգահեռ Մեծ Բրիտանիան կարծես մղվում է երկրորդ պլան այս դեպքում։ Բալանսը չխախտելու համար էլ վերջին շրջանում լսում ենք մակում Միացյալ Թագավորության ներկայացուցիչների շատ անսպասելի եւ մեզ համար իհարկե շատ հաճելի հայտարարությունները՝ իաջակցություն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության։ Ապա նաեւ քննադատությունները Ադրբեջանի հասցեին Արցախում կատարվածի վերաբերյալ։ Դուք վստահ եմ հետևել եք մակամտանցության խորհրդի նիստին եւ տեսել եք, թե ինչպես է Մեծ Բրիտանիան կարծիք արտահայտում այդ թվում նաեւ Արցախում տեղի ունեցող այլևս սանցիալ դարձած գործողությունը։ Որևէ դեպքում մեր մտքի չպիտի հանենք, որ օտարերկրյա պետությունները այս կամ այն հայտարարությունները անում են ելնելով իրենց աշխարհակահաղաղական շահերից։ Իսկ այս դեպքում ազնիվ լինենք, Մեծ Բրիտանիան եւ Ֆրանսիան էլ ունեն կնճռոտ թեմաներ, այդ թվում պատմական հեռանկարում դիտարկելով, հա, սրանք շատ բարեկամ երկրներ չեն եղել տեֆական տարիներ, հա, որոնք կարող են մրցակցության առիթ դարձնել եւ դառնալ այդ թվում Հարավային Կովկասում։ Ու Լոնդոնը Հայաստանի ֆրանսաֆիկացումը հակաբրիտանականության չվերածելու համար էլ հիմա գուցե կոնտակտի է դուրս գալիս հայկական կողմի հետ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ինչ որ փուլում չդառնա հակաբրիտանական կամպետություն, այո, գուցե նաև իհեճուկ Բաքվի, բաց հիսա։ Չպիտի մոռանանք նաև, որ բրիտանական նավթագազային BP-ն, British Petroleum-ն էլ, ֆրանսական նավթագազային գիգանտ Total Energy-ն էլ իրենց ուրույն շահերն ունեն այստեղ, որտեղ տարածաշրջանը հարուստ է նավթով եւ գազով։ Երկուսն էլ իրենց փայաբաժինն ունեն ադրբեջանական ապշերոնում ու պայքարում են գերիշխող դիրքերի համար նավթագազային ոլորտում։ Այս պահին ֆրանսական ու բրիտանական այս երկու ընկերությունները գտնվում են համաշխարհային ամենախոշոր նավթահարցունաբերող ընկերությունների տասնյակում։ Իսկ Հայաստանը գտնվում է ոչ միայն տրանսպորտային, այլև նավթագազային խաչմերուկի վրա։
Մի կողմից Ադրբեջանն է իր ապշերոնով, իսկ մյուս կողմից Իրանը իր ահռելի պաշարներով։ Եվ այն երկիրը, որը համակարգում է նավթի ու գազի գինը, այդ թվում նաև հաղորդուղիները, տրանզիտները, որոնցով դրանք անցնում են, կամ ուղիղ մասնակցություն է ունենում այդ ռեսուրսի գենագոյացմանը, տրամաբանորեն ավելի մեծ ազդեցություն է ունենում միջազգային քաղաքականության վրա։ Եվ եթե Փարիզը ձգտում է նախապես ապահովագրել հետագայում իրանական էներգակիրների Եվրոպա արտահանման իր փայաբաժինը, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության միջոցով, ապա նույնն էլ պիտի անի Մեծ Բրիտանիան, երբ պատժամիջոցները Իրանի վրայից հանվեն, ինչ որ փուլում։ Իսկ այս գործընթացը սկսվել էր, երբ ամերիկյան կողմը փորձեց 6 միլիարդ արժողությամբ ակցիաները, ֆինանսական կարողությունը Իրանի ապասարեցնել։ Եվ ահա Միրզոյանին կանչում են Լոնդոն։ Խոսք է գնում Մեծ Բրիտանիա-Հայաստան ռազմավարական երկխոսության մասին, որը երբեք չի եղել օրակարգային ինչ-որ թեմա Հայաստանի եւ Մեծ Բրիտանիայի միջեւ։ Լոնդոնը ավելի ակտիվ փորձում է ներգրավել Սյունիքում ու Վայոց Ձորում, ճիշտ այնպես, ինչպես փորձում են ներգրավել Ռուսաստանի Դաշնությունը, Ֆրանսիան, Իրանը, Եվրամիությունը ընդհանուր առմամբ, իսկ Թուրքիան, Ադրբեջանը իհարկե համատեղ ռազմական էքսպանսիայի ճանապարհով։ Հայաստանի հարավը այս դեպքում, նշեցինք, չէ, ուրեմն ֆրանսական Total Energy-ն եւ BP-ն, սրանք երկրներ են, որոնք պիտի այդ տրանզիտները համակարգեն, պայքարեն այդ տրանզիտների համակարգման համար։ Հայաստանը, Հայաստանի հարավը կենտրոնացնում է իր վրա զգալի ուշադրություն հենց այս կոնտեքստում, քանի որ գտնվում է տրանզիտ ուղիների վրա, ոչ միայն լոգիստիկ, ճանապարհային, հասարակ, երկաթգծային եւ ճանապարհային, այլև նավթագազային, եւ չօգտվել այս հանգամանքից մեզ համար առնվազն անմտություն կլինի։ Ու այստեղ է հարցի պատասխանը, թե ինչու են թուրքերն ու ադրբեջանցիները, ռուսներն ու իրանցիները ցանկանում Սյունիքի վրա հսկողությունը իրենց խողովել։ Ամեն մեկը ուրույն ձևաչափով։ Միևնույն ժամանակ նույն Ֆրանսիայի ու Միացյալ Թագավորության համարել այս տրանզիտ ուղին ստանում է հավելյալ արժեք ու ստացվում է, որ Հայաստանի Հանրապետությունը այս պահին աշխարհի հետ շփվելու մի շատ հստակ գործիք ունի՝ Սյունիքի ու Վայոց Ձորի մարզերը։ Հայաստանի Հանրապետության աշխարհակահաղական արենայում աննշան ներկայությունը ապահովում են հենց այս հարավային մարզերը, բարեկամներ։ Ինչու է անդադար Սյունիքի եւ Վայոց Ձորի մասին խոսք գնում, ինչու են բոլորը այնտեղ հյուպատոսություններ ուզում բացել, ռազմական քաղաքական դիվանագիտական ներկայություն ունենալ, որտեւ սա ոչ միայն ենթակառուցվածքների մասին է, այլ նաեւ էներգակիրների տրանզիտ ճանապարհների, որը ինքնին Հայաստանի Հանրապետությունը հիմա դարձնում է կարևոր։ Հենց դրա համար է անհրաժեշտ, որ մենք ատոմներով Սյունիք եւ Վայոց Ձոր պահենք եւ հետագայում վերադարձնենք Արցախը, որպեսզի այդ նույն Վայոց Ձորն ու Սյունիքը ռազմավարական խորության տեսանկյունից լինեն պաշտպանված։ Վերադառնալով արդեն վոյաժներին, հայ պաշտոնյաների, ամենայն հավանականությամբ նույն կոնտեքստում էլ Փաշինյանը Պապիկյանին է ուղարկել Արաբական Միացյալ Էմիրությունները, այսօր արդեն հայտնի դառնա, թե ում հետ են հանդիպել, սակայն գրեթե վստահ են, որ խորհրդային քննարկումների մասով մեզ ոչինչ չեն հայտնելու։ Միևնույն ժամանակ հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները վերջապես ուշքի են եկել ու հասկացել, որ արաբական աշխարհի առաջատար պետությունների հետ շփման այլընտրանք չկա, արդեն լավ է։ Սա մի ուղղություն է, որի մասին Հայաստանի Հանրապետությունում խոսել են բոլոր իշխանությունները, սակայն խոսքից անդին որևէ բան առաջ չի գնաց։ Նման այցերին կրկնում եմ, այլընտրանք չկա, ասել եթե այս այցերն ինքնին ինչ-որ փրկություն չեն կարող դառնալ մեզ համար բնավ, շատ դեպքերում որոշ փորձագետներ այս բոլոր վոյաժները գնահատում են որպես ինքնին մեծ հաղթանակ, սա գալիս է նրանից, որ մենք կարծես սովորականը ընդունում ենք ինչ կարծես մի ինչ-որ էքստրաօրդինար բան, հա, նման այցերը ոչ թե հաղթանակներ են մեզ համար, այն էլ դիվանագիտական կամ քաղաքական ոլորտում, այլ սովորական դիվանագիտություն, որը նախկինում ուղղակի չկար, իսկ հիմա մի քիչ կա ու բոլորը շոկի մեջ են, կարծես հայերը ինչ-որ հեծանիվ են հորինել։ Բնավ, պիտի հաշվի առնենք, որ այս ամենն ուղղակի չի եղել, ու քանի որ որոշակի նշույլներ են հայտնվում արևմտյան խոշոր տերությունների հետ աշխատանքի, սա բոլորիս աչքին զառնում է, որոշ փորձագետներ իհարկե էքստազի մեջ են հայտնում, սրանից կարիքը չկա, պետք է սրանն էլ ռացիոնալ, որտեվ սա դիվանագիտությունը, որ ուզենք չուզենք պիտի իրականացնենք։ Հետևաբար էйֆորիայի առիթ չկա, ընդհակառակը նման քաղաքականություն իրականացնելու պահանջը պիտի ավելանա այդ թվում նաև մեր միջոցով, ներքևից վերև ճնշելով իշխանություններին, ստիպելով ավելի ակտիվ գնալ հանդիպումների եւ ավելի ակտիվ կազմակերպել տարաբնույթ քննարկումներ։